Բարև ձեզ, հարգելի հերոստատի տողներ, ATV 12 հերոստային գերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, ես Սոնա Տոնականյանն եմ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում վրաստանյան կարևոր լրահոսը։ Դիտարկվում է Վրաստանի և Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև վիզայի վերացման հարցը։ Վրաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Քելի Դեգնանի խոսքով Միացյալ Նահանգներում հետևում են Վրաստանի Եվրոպայի հետ առանց վիզայի ճանապարհորդության ծրագրին հասկանալու համար, արդյոք Վրաստանը պատրաստ է դյուրացնել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ վիզային ռեժիմը։ Ըստ Դեգնանի, Միացյալ Նահանգները գնահատում են Վրաստանի ջանքերը, սակայն վիզային ռեժիմի դյուրացումը հիմնված է խիստ պահանջների վրա։ Մենք հետևում ենք, թե ինչպես է ընթանում Եվրամիության հետ առանց վիզայի ռեժիմի ծրագիրը, որպես ցուցիչ բարձելու, թե Վրաստանը որքանով է պատրաստ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ առանց վիզայի ռեժիմին, որն ունի նմանատիպ պահանջներ։ Վրաստանը պետք է համապատասխանի այս խիստ պահանջներին, պարզաբանել է Քելի Դեգնանը։ Այժմ մեր հեռուստատի տողին ենք ներկայացնում տեղեկատվություն, թե երբ կանցկացվեն ուսուցիչների քննությունները։ Վրաստանում ուսուցիչների կարգավիճակի բարձրացման քննություններն այս տարի տեղի կունենան ամռանը, այս մասին հայտնում է քննությունների և գնահատման ազգային կենտրոնը։ 2022 թվականի ամռանը բոլոր ուսուցիչները հնարավորություն կունենան անցնել համապատասխան քննությունն ու բարձրացնել իրենց կարգավիճակը։ Այս տարի առաջին անգամ քննություններին կմասնակցեն ոչ վրացալեզու դպրոցների, լեզվի և գրականության ուսուցիչները, ինչպես նաև ավագ առաջատար ուսուցիչների համար կանցկացվի պրոֆեսիոնալ ունակությունների քննություն։ Քննությունների գրանցումը տեղեկության համաձայն կսկսվի մարտ ամսին։ Քննության գրանցումը ուսուցիչի կարգավիճակ ձեռք բերել ցանկացողների համար ամենայն հավանականությամբ կրկին կարժենա 50 լարի, իսկ գործող ուսուցիչների համար անվճար։ Շարունակենք թողարկումը, ներկայացնենք համավարակային իրավիճակը Վրաստանում նախորդին բացահայտվել է 11,000-ից ավելի դեպքեր։ Վերջին մեկ օրում երկրում ապակինվել է 17,130 մարդ, մահացել 34 քաղաքացի։ Համավարակի տարածումից առ այսօր գրանցված է երկրում կորոնավիրուսով վարակման 1,325,838 դեպք, այստեղից ապակինվել է 1,106,221 մարդ, մահացածների թիվը կազմում է 15,246։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում կատարվել է 33,905 փորձարկում, այդ թվում 20,924-ը հակամարմինների արագ տեստով, իսկ 12,981-ը PCR տեստով։ Դրականության օրական ցուցանիշը 33.14% է, վերջին 14 օրվա ցուցանիշը 27.37%, վերջին 7 օրվա ցուցանիշը 30.99%։ Երկրում կորոնավիրուսի դեմ պատվաստվել է 2,751,192 մարդ, վերջին 1 օրում պատվաստվել է 722 քաղաքացի, կարանտինի ռեժիմում է գտնվում 42 մարդ, հիվանդանոցներում հսկողություն տակ է 5,947 քաղաքացի, կլինիկական հյուրանոցներում է գտնվում 1,926 անձ։ Վաղ նախարքալակում տեղումների հավանականությունը 8% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի մինչև 1 աստիճան տաքության, երեկոյան 6 աստիճան ցուրտ է սպասվում։ Օբյեկտիվ լրատվության համար այսօր այսքանն ենք նախատեսել, մնացեք բարյավ, կհանդիպենք։